Գառան միսը մարդու առողջության պահպանմանը նպաստող սննդամթերք է։ Գառան միսն օգտակար հատկություններով հարուստ և մարդու առողջության պահպանմանը նպաստող սննդամթերք է։ Նշենք, որ որքան երիտասարդ է կենդանին, այնքան քիչ քանակությամբ խոլեստերին է պարունակում միսը։ Գառան ճարպն օգտագործվում է ժողովրդական բժշկության մեջ։ Ճարպերի հեշտ յուրացվող սպիտակուցների, վիտամինների և հանքանյութերի հրաշալի աղբյուր է։ Պարունակում է վիտամին Է, Բ խմբի վիտամիններ, B1, B2, B3, B12, մակրոտարեր և միկրոտարեր, կալցիում, կալիում, երկաթ, մագնիում, նատրիում, ֆոսֆոր, յոդ, սելեն։ Ընդ որում երկաթը Գառան մսում ավելի շատ է, քան մյուս տեսակների մեջ։ Կալորիականությունը։ Գառան մսի կալորիականությունը մասամբ կախված է եփման ձևից և կարող է տատանվել 200-ից 500 կկալի սահմաններում 100 գրամի դեպքում։ Օգտակար հատկությունները։ Բարենպաստ ազդեցություն է թողնում սրտանոթային համակարգի վրա, օգնում է կանխել սակավայրունության և աթերոսկլերոզի զարգացումը, լավացնում է արյան բաղադրությունը, բարձրացնում հեմոգլոբինի մակարդակը, դրական ազդեցություն է թողնում ստամոքսաաղիքային տրակտի վրա, լավացնում է նյութափոխանակությունը, կանխում է շաքարային դիաբետի առաջացումը, քանի որ խթանում է ենթաստամոքսային գեղձի աշխատանքը։ Ոչխարի միսը կանխարգելում է շաքարային դիաբետի զարգացումը, քանի որ կարգավորում է ենթաստամոքսային գեղձի աշխատանքը։ Դիբեթում ոչխարի մսով բուժում են թոքախտը։ Միսը պարունակում է զգալի քանակությամբ քրոմ, որը կանխարգելում է կարիեսի առաջացումը։ Ոչխարի ճարպում շատ քիչ է խոլեստերինի պարունակությունը, սակայն այն դժվար է տրոֆում և դժվարամարս է։ Ինչպես և ցանկացած տեսակի միս, այնպես էլ Գառան միսը չի կարելի չարաշահել։ Այդ վերաբերվում է հատկապես այն մարդկանց, որոնք ունեն մարսողական սրտանոթային համակարգերի, լիարդի ու երիկամների որևէ հիվանդություն, արթրիտի, ավելնորդ քաշ և այլն։ Իսկ հիմա ձեզ կներկայացնենք մի շատ համեղ բաղադրատոմս Գառան մսով շարովի։ Հայտնի է, որ հենց Գառանն է հնարավոր գտնել ամենահամեղ Գառան միսը։ Մի բաց թողեք առիթը պատրաստելու այս նրբահամ շարովին։ Անհրաժեշտ մթերքը՝ Գառան միս 1 կիլոգրամ, մատղաշ կարտոֆիլ 1 կիլոգրամ, թարմ կամ սեփական հյութում պահածոյացված լոլիկ 4-ից 5 հատ, գլուխ սող 1 գլուխ, թարմ կանաչի կես կապ, աղ, սև պղպեղ ըստ ճաշակի, բուսական յուղ 2-ից 3 ճաշի գդալ, գարե ջուր 0.5 լիտր, կարակ 50 գրամ, պատրաստման եղանակը, Գառան միսը կտրատել, համեմել աղով և պղպեղով, թողնել 15-ից 20 րոպե սենյակային ջերմաստիճանում կամ մի քանի ժամ սառնարանում։ Բուսական յուղը տաքացնել մեծ կացայի մեջ, Գառան կտորները հերթով արագ տապակել բոլոր կողմերից, սա անում ենք, որպիսի մսի հյութերը մնան մեջը։ Եվ այս ձևով պատրաստելու պարագայում միսը փրփուր չի տալիս։ Վերցնել կրակից և վրան շարել լավ լվացած մատղաշ կարտոֆիլները, աղ ու պղպեղ անել, շարել օղակաձև կտրատված սոխը, լոլիկները, վերջում լավ լվացած և մանր կտրատած կանաչին։ Եթե սեփական հյութում պահածոյացված լոլիկ եք վերցնում, կարող եք լոլիկների վրա աղ չանել։ Հակառակ պարագայում լոլիկների վրա էլ մի փոքր աղ և պղպեղ արեք։ Այս ամենի վրա ավելացրեք գարեջուրը, կարակը կափարիչով լավ փակեք և դրեք մարմանդ կրակի վրա, պատրաստ կլինի մոտավորապես 40-ից 50 րոպեից, մատուցեք տակ-տակ վիճակում, բարի ախորժակ։ Գառան միս հումոսով։ Ձեզ անհրաժեշտ է հետևյալ բաղադրիչները, որպիսի պատրաստեք Գառան միս հումոսով։ Գառան միս 400 գրամ, հումոս 4 ճաշի գդալ, գազար 2 հատ, մաղադանոս լավաշ 4 հատ, աղ, սև պղպեղ, կարմիր աղացած պղպեղ։ Ինչպես պատրաստել Գառան միս հումոսով։ Գառան միսը համեմել աղով և պղպեղներով, թողնել 1 ժամ, գազարն անցկացնել քերիչով, մաղադանոսը կտրատել և խառնել իրար, միսը խորովել, մանր կտրատել, լավաշի կամ
պիցահացի վրա հումոս սկսել, վրան լցնել միսը, այնուհետև գազան ու մաղադանոսը փաթաթել եւ մատուցել։ Նույնը կարելի է պատրաստել նաեւ հավի, խոզի կամ տավարի փապկամսով։ Ինչպես պատրաստել գառան միս խմորի մեջ, ալյուրը, աղը, սոդան և համեմունքները խառնել, ավելացնել կաթն ու գինին, դեղնուցները, խառնել աստիճանաբար, ավելացնել նաև նախապես հարած սպիտակուցները, խառնել նաև ոլորը կտրատած միսը, տապակել տաք և առատ բուսայուղի մեջ, կարելի է նաև միսը ոչ թե խառնել խմորին, այլ կտրատել ավելի խոշոր կտորներով, դնել պատարագաղի ծայրին, փաթաթել խմորի մեջ և տապակել։ Գառան մատերը լի են մի շարք կարևոր վիտամիններով և շատ օգտակար են հատկապես երեխաների և մեծահասակների համար։ Դրանք կարող եք պատրաստել տարբեր ձևերով՝ մարինացված, տապակած կամ պարզապես համեղ ապուրի մեջ։